1977 թվականի հուլիսի 30-ին Ռուսաստանի Պրիմորիեի երկրամասում ծառայող սովետական բանակի ավագ լեյտենանտ Յուրի Խաչատուրովի ընտանիքում ծնվեց երկրորդ որդին, ով անվանակոչվեց պապի անունով Գրիգորի։ Գրիգորիի մանկությունն ու պատանեկությունն անցել են Բելարուսիայում, որտեղ զինվորական ծառայությունը շարունակող հայրը, գնդապետ Յուրի Խաչատուրովը, առանձին հրետանային բրիգադի հրամանատար էր։ 90-ականների սկզբին Հայաստանի և Արցախի համար ծանրագույն ժամանակաշրջանում Յուրի Խաչատուրովը հաստատական որոշում է ընդունում տեղափոխվել Հայաստան, ազատամարտին մասնակցելու, իր ռազմական փորձն ու գիտելիքները հայրենիքի պաշտպանությանը ծառայեցնելու նպատակով։ 1992 թվականի գարնանը Խաչատուրովների ընտանիքը հայրենադարձվում է, այդ ժամանակ Գրիգորի Խաչատուրովը 14 տարեկան էր։ Պատանի Խաչատուրովի հայաստանյան առաջին տարիներն անցնում են ոչ միայն դասասեղանի շուրջ, այլ նաև ռազմաճակատում, զենքը ձեռքին, ավակ եղբոր հետ հոր կողքին։ Ապագա մասնագիտության ընտրությունն ակնհայտ էր, շարունակել հոր հաղթական ուղին։ Դպրոցն ավարտելուց հետո 1994 թվականին ընդունվում է Վազգեն Սարգսյանի անվան ռազմական համալսարան, դառնում նորաբաց ուսումնական հաստատության առաջին դիմորդը։ 1998 թվականից հայկական սպայական դպրոցի առաջին սան, լեյտենանտ Գրիգորի Խաչատուրովի կյանքը անընդմեջ կապվում է առաջնագծի հետ։ 1998-1999 թվականներին ճամբարակի զորամասի դասակի հրամանատար, այնուհետ վաշտի հրամանատար։ 1999-2000 թվականներ, Սոտքի զորամաս, գումարտակի շտաբի պետ։ 2000-2002 թվականներ, Վազգեն Սարգսյանի անվան ռազմական համալսարան, գումարտակի հրամանատար։ Գրիգորի Խաչատուրովը 2002-2004 թվականներին գերազանցությամբ ավարտում է Ռուսաստանի Դաշնության զինված ուժերի համազորային ակադեմիան։ 2004 թվական, նշանակվում է Արարատի գնդի շտաբի պետ, 2006 թվականից գնդի հրամանատար։ 2010-2011 թվականներ, 4-րդ զորամիավորման հրամանատարի տեղակալ։ 2012 թվական, նշանակվում է 3-րդ զորամիավորման շտաբի պետ։ 2014-2016 թվականներ, գերազանցությամբ ավարտում է Ռուսաստանի Դաշնության գլխավոր շտաբի ակադեմիան։ 2016 թվական, նշանակվում է 3-րդ բանակային զորամիավորման հրամանատար։ 2019 թվական, Հայաստանի Հանրապետության նախագահի հրամանով շնորվում է գեներալ-մայորի կոչում։ Հանդիսանում է Հայաստանի Հանրապետության սպայական դպրոցի առաջին սանը, որը ստացել է գեներալի ուսադիրներ։ Դասակի հրամանատարից մինչև բանակային խոշորագույն զորամիավորման հրամանատար և յուրաքանչյուր փուլում նրա ղեկավարած ստորաբաժանումները ճանաչվել են լավագույններից մեկը։ 2016 թվականից գլխավորելով Հանրապետության հյուսիսարևելյան սահմանները պահպանող 3-րդ բանակային կորպուսը, Գրիգորի Խաչատուրովը շարունակում է իր գիտելիքները, հմտություններն ու փորձը ներդնել զորամիավորման կատարելագործման ուղղությամբ։ Ստեղծվում են մի շարք նոր ստորաբաժանումներ, որոնք աչքի են ընկնում բարձր պատրաստվածությամբ և դժվարագույն պայմաններում հատուկ գործողություններ վարելու ունակությամբ։ Բարձրացվում է զորամիավորման ստորաբաժանումների կազմակերպվածության և արդյունավետ փոխգործակցության մակարդակը։ Կահավորվում և արդիականացվում է առաջնագիծը, պատրաստելով այն ժամանակակից պատերազմներին բնորոշ մարտական գործողություններին։ Կարճ ժամանակահատվածում 3-րդ բանակային կորպուսը դառնում է Հայաստանի Հանրապետության զինված ուժերի ամենամարտունակ զորամիավորումներից մեկը, ինչի արդյունքն ակնառու է դառնում 2019-2020 թվականների ընթացքում իրականացված մի շարք օպերացիաների ժամանակ։ 2019-2020 թվականների ընթացքում Հանրապետության հյուսիսարևելյան սահմանագծի մի շարք տեղամասերում 3-րդ բանակային կորպուսի իրականացրած կարևորագույն գործողությունների շնորհիվ բարձրացվում է սահմանամերձ որոշ բնակավայրերի, նաև Հանրապետության համար կենսական նշանակություն ունեցող ենթակառուցվածքների անվտանգության մակարդակը։ Այս գործողությունների գագաթնակետը 2020 թվականի հուլիս ամսին անվախ դիրքի համար մղվող մարտերն էին, որոնց արդյունքում զորամիավորման ստորաբաժանումները ժամանակակից մարտի վարման դաս տալով հակառակորդին ամրանում են անչափ կարևոր նոր բնագծում։
44 օրյա պատերազմի ընթացքում 3-րդ բանակային կորպուսի բարձր պատրաստվածություն ունեցող եւ կամային հատկանիշներով օժտված ստորաբաժանումները անզնուրաց մարտեր են մղում թշնամու դեմ, զգալի վնասներ ու կորուստներ պատճառելով նրան մարտի դաշտում։ Գեներալ-մայոր Գրիգորի Խաչատուրովն ամբողջովին տիրապետում է Հայաստանի Հանրապետության եւ Արցախի անվտանգային ճարտարապետությանը։ Նրա անցած մարտական ուղին եւ նվաճումները փաստում են, ռազմարվեստի գիտակ է, արհեստավարժ ստրատեգ։ Իր գործողություններում առաջնորդվում է ռազմարվեստի դասական եւ նորարարական ուղություններով, հմտությունները լավագույնս կիրառելով գործնական իրավիճակներում։ Պարկ հայ զինվորին